Բարի գալուստ Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ Արար հիմնադրամի համահիմնադիր հանրային գործիչ Ավետիք Չալաբյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Չալաբյան, մեր ավել ընդունելու համար։ Այս 2-3 օրերի ընթացքում կամ նաև դրանից առաջ դուք եւս մեկ անգամ, չգիտեմ, չասեմ քաղաքական հայտ, բայց ակտիվացրեցիք ձեր հանրային գործունեությունը Հայաստանում։ Մինչև այդ, երբ որ ուրեմն արտահայտ ընտրություններից հետո, այսպես ասած, ձեր հանրային ակտիվությունը նվազել էր, հանրային քաղաքականությամբ չէիք զբաղվում։ Ինչու կրկին որոշեցիք դաշտ դուրս գալ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, միանգամից ասեմ, որ որևէ քաղաքական հայտ ես չեմ ներկայացրել եւ իսկապես որևէ քաղաքական հավակնություններ չունեմ։ Հանրային ակտիվությունը համենայն դեպս առելևույթ իհարկե կտրուկ ավելացել է, չնայած մինչև այդ էլ ես բնականաբար հանրային գործունեությամբ զբաղվում, նա պարզապես մի քիչ այլ ձևաչափի մեջ էր։ Հիմա դա շատ պարզ պատճառ ունի, պարզ պատճառը նրան մականը, որ մենք տեսնում ենք, որ մեր պետության շուրջը, այսպես ասած, օղակը սեղմվում է եւ ի վերջո արվում են հայտարարություններ նաեւ գործող իշխանությունների կողմից, որոնք վտանգի են դնում, վտանգի տակ են դնում մեր պետության խորքային սահմանադրական հիմքերը։ Հիշեցնեմ, որ մեր պետության սահմանադրությունը հիմնված է անկախության հռչակագրի վրա, իսկ անկախության հռչակագիրն էլ հիմնված է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միավորման երկարաժամկետ հեռանկարի եւ տեսլականի վրա։ Ոստի այն պայծ սկսած, երբ որ սկսում են խոսակցություններ վարվել, որ մենք պետք է նշաձողի իջեցնենք Արցախի կարգավիճակի եւ համակերպենք այն Ադրբեջանի կազմաթողելու գաղափարի հետ, դա ասեցան խարխլում է մեր ամբողջ պետականակերտ տրամաբանությունը։ Եվ դրանից նաև ուրիշ շատ կարևոր բաներ են հետևում, որոնք ի վերջո մեր կարծիքով բերել են նրան, որ մենք կորցնենք անկախ պետականությունը, եթե այդ դրամաբանությունը շարունակի զարգանա։ Հայաստանը այս մասին, այս պահին պոտենցիալ, եւ ռազմական, եւ քաղաքական, դիվանագիտական ունի հնարավորություն պաշտպանելու Արցախի սուվերենիտետը այն տարբերակով, ինչ տարբերակով մինչեւ այդ պաշտպանում էր 2018 թվականը։ Նախ եկեք հիշենք, որ այնուամենայնիվ Արցախյան թատերաբեմում ստատուս քոն փոխվել է։ Մինչև այդ կար բարենպաստ ստատուս քո, բայց որը մեզ շատ դժվար է պաշտպանել, որովհետև ըստեցան տարբեր կողմեր, ոչ միայն Ադրբեջանը, այլև նաև Եվրոնախագահության երկրները համարում էին, որ տարածքների մի մասը, որը վերահսկում Արցախի Հանրապետությունը, պետք է վերջով վերադարձվեն Ադրբեջանի։ Հիմա հակառակ ստատուս քոնա, երբ որ Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել այնպիսի տարածքներ, որոնք նույն մադրիդյան սկզբունքներով պետք է լինեն Արցախի Հանրապետության վերահսկողության տակ, ոստի իմ կարծիքով առնվազն դիվանագիտական ճնշումը մեր վրա հաստատ նվազել է, ոչ մեկ չի պահանջում մեզանից Ստեփանակերտը հանձնել Ադրբեջանին։ Կա ընդհանուր գաղափար, որ Անդրկովկասում նոր պատերազմի աղբյուր պետք է չլինի։ Կա ընդհանուր գաղափար, որ այո, Ադրբեջանը եւ Հայաստանը պետք է գնան խաղաղության պայմանագրի, որը մենք ոչ մեկս դեմ չենք, որ պետք է Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ ի վերջո խաղաղություն հաստատվի, բայց այդ խաղաղությունը չպետք է հաստատվի Արցախի հայաթափման եւ վերացման հաշվին։ Այդ խաղաղության տրամաբանական անկյունաքարը պետք է լինի այն իրավիճակը, որում երկու ժողովուրդները, հայ եւ ադրբեջանցի ժողովուրդները, կարող են խաղաղ որպես հարևաններ իրար հետ ապրել։ Մենք չենք կարող իրար հետ որպես խաղաղ հարևաններ ապրել, եթե դա տեղի ունենալու Արցախի հայաթափման հաշվին եւ ընդհանրապես ասած մեզ խորը ընկճախտի եւ դժբախտ կարգավիճակի մեջ Ադրբեջանի կողմից մղելու հաշվին, դա չի կարող։ Ադրբեջանը միջազգային հանրության գոնե մի մասը կամ ամբողջությամբ պահանջում են Հայաստանից, որ պետք է ճանաչել Արցախի ներողություն, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Եվ Ադրբեջանն ասում է հետեւյալը. եթե չեք ճանաչում, ապա մենք էլ չենք ճանաչում ձեր տարածքային ամբողջականությունը։ Պարզ է, չէ՞, սա ենթատեքստ նշանակում է, մենք մտնելու ենք ձեր տարածք եւ ունենալու ենք տարածքային խնդիրներ։ Հայաստանը կարող է չանել դա։ Նախ միջազգային հանրության կողմից Եվ որևէ մեկը մեզանից չի պահանջել, բաց այդ ամենի դեպքում չկա եւ գոնե մեկ ելույթ, մեկ պետական մարմնի հայտարարություն, որ մեզանից պահանջում են ճանաչել Արցախի ներառության Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախ։ Չկա այդպես բան։ Դա պարզ սպեկուլյացիա է, որ գործող վարչապետը ասում են, պետք է խաղաղության պայմանագիրը դա ընդհանրում է սուվերենիտետների ճանաչումը։ Այո, բայց ի՞նչ տարածքով։ Բայց ի՞նչ տարածքով։ Ոչ մեկ չի ասել, որ մենք պետք է Արցախը թողենք Ադրբեջանի կազմում։ Չկա այդպես բան։ Արդյոք ասում են, այո, ես էլ չեմ ասում, ես ուղղակի ասում եմ։ Արդյոք ասում են, եթե դուք չեք կարող կարգավիճակի շուրջը հիմա համաձայնվեք, եկեք կարգավիճակի հարցը հետաձգենք։ Դա է իրականությունը։ Այսինքն իսկապես Ադրբեջանը պատկերացնում է Արցախը իր տարածքում, մենք պատկերացնում ենք Արցախը անկախ, դա նշանակում է, որ առնվազն այս իրավիճակում Արցախը պետք է ունենա մի միջանկյալ կարգավիճակ,
որում նա պետք է ունենալ սուբյեկտայնություն, այսինքն ճանաչված լինի, եթե ոչ որպես անկախ պետություն, ապա առնվազն միջազգային հարաբերությունների սուբյեկտ, եւ ի միջած այդպիսի օրինակներ կան։ Այդպիսի օրինակա Պաղեստինի ինքնավարությունը, այդպիսի օրինակա Կոսովոն օրինակ, դրանք ճանաչված լիարժեք պետություններ չեն, բայց ունեն որոշակի սուբյեկտայնություն միջազգային եւ տարբեր միջազգային կառույցների կողմից, նաեւ երկրների կողմից ճանաչված են։ Ամենայն դեպս Ադրբեջանը եւ Թուրքիան պահանջում են եւ այդ տրամաբանությունն են դնում դրա մեջ, հա, եւ Ադրբեջանը հստակ ասում է, ասում է, եթե չեք ճանաչում, ապա դուք պրոբլեմ կունենաք ձեր տարածքային ամբողջականությամբ։ Հիմա եկեք հասկանանք այդ Ադրբեջանի ընդդումից ինչ է հետևում։ Նախ եւ առաջ, այո, Ադրբեջանը կարող է մեր տարածքային ամբողջականությունը չճանաչի, դա նրա իրավունքն է, դա նրա իրավունքն է։ Այդ դեպքում մենք էլ նրա տարածքային ամբողջականությունը եւ ոչ մի տարբերակով կարող ենք ճանաչել եւ կարող ենք ասել դուք էլ պրոբլեմ կունենաք։ Եթե դուք կմտնեք մեր տարածք, մենք էլ կմտնենք ձեր տարածք։ Ինչպես։ Ինչ աշխատում, ինչպես։ Ռազմական հզորություն դրա համար անհրաժեշտ ունի Հայաստանը։ Այո, եթե իրանք ռազմական ճանապարհով են ենթադրում մտնել, մենք էլ կարող ենք ռազմական ճանապարհով իրանց տարածք մտնել, ավելին ձեզ ասեմ, որոշ դեպքերում մենք իրանց տարածքում ենք հիմա գտնվում։ Այո, իրանք էլ մեր։ Իրանք էլ մեր, այո։ Եվ երբ որ Ադրբեջանը հոխորտում է, որ կմտնի մեր տարածք, դա նշանակում է, մեզ պետք է պատերազմ հայտարարի, չէ՞։ Պետք է պատերազմ հայտարարի։ Անցած տարի մտավ, պատերազմ չհայտարարեց։ Անցած տարի, նայեք, ես ձեզ բացատրեմ, խնդիրը ինչու՞ է։ Մենք մեր երկրում ունենք իշխանություններ, որոնք անընդհատ Թուրքիան են տալիս ադրբեջանա-թուրքական տանդեմի հարկադրանքի։ Դա չի նշանակում, որ Ադրբեջանը կարող է անընդհատ մտնել մեր տարածքը։ Եվս մի քանի այսպեսի դուք բանակի հետ, դուք բանակի հետ երկար տարիներ աշխատել եք։ Միտքս վերջացնեմ, Արսեն ջան։ Եվս մի քանի այդպեսի սադրանք եւ ոտնձգություն, եւ ես ենթադրում եմ, որ դա ավտոմատ կբերի Երևանում իշխանության փոփոխության եւ Երևանում կձևավորվի այնպիսի իշխանություն, որը ամեն մի ադրբեջանական սադրանքին եւ ոտնձգությանը կտա կոշտ հակահարված։ Մենք դրա հնարավորությունները ունենք, դրա մասին կարելի առանձին խոսել, բացի դրանից ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ հետեւյալը։ Մենք նաև ՀԱՊԿ-ի կառույցի անդամ ենք, եւ եթե որևէ պետություն բացահայտ մեզ պատերազմը հայտարարում, մենք այդ դեպքում իսկապես իրավունք ունենք դնել կամ ՀԱՊԿ-ին, կամ Ռուսաստանին, որ հետ ունենք 97 թվականի երկկողմ համաձայնագիրը, հա, փոխադարձ աջակցության մասին, այդ տարբերակները մենք կարող ենք դիմել աջակցության։ Նույնը Իրանն է հայտարարել նրա մասին, որ նա չի հանդուրժի Անդրկովկասում երկրների միջև տարածքների բռնության փոփոխության, հա, որը նշանակում է, որ առնվազն այդ ձեր ասած միջազգային խաղացողների մի մասը Ադրբեջանին արդեն ուղերձ են հղել, որ նրանք չեն հանդուրժի Հայաստանի նկատմամբ ագրեսիա։ Ադրբեջանը կարող է չճանաչել մեր ամբողջականությունը, դա իր խնդիրն է։ Դա չի նշանակում, որ այդ չճանաչումը բերելու է անմիջական ագրեսիա, կամ դա չի նշանակում, որ ագրեսիան Ադրբեջանին հաջողություն է բերելու։ Իրանը ի վերջո մենք դա կարող ենք օգտագործել եւ մտնել իր տարածքը։ Իրանը մոտավորապես մի 25 տարի հանդուրժում էր այն վիճակ, ինչ որ գոյություններ, այն ստատուս քոն, ինչ որ գոյություններ այստեղ, եւ դրա մասին դրանից ելնելով կամ ելնելով դրանից այն հայտարարություններ, որ նա չի հանդուրժի տարածքային փոփոխություններ, մի փոքր կասկածահարույց են, բայց ամեն դեպքում Ռուսաստանի մասով էլ Ռուսաստանը կարծես ընդհանրապես ցանկություն չունի որևէ ձև հակամարտության մեջ բռնել, հակամարտության մեջ բռնվել կամ տարած արճակատման գնալ Ադրբեջանի հետ, դա էլ է երևում, բայց սրա մասին չի խոսքը։ Պատկերացնենք, Հայաստանում հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի, հա, բայց մենք ունենք օբյեկտիվ իրողություններ, Հայաստանի բնակչությունը, Հայաստանի բանակի թիվը, սպառազինությունները, հատկացված գումարները բանակին, մեր բյուջեն եւ այլ եւ այլ, դրանք օբյեկտիվ իրողություններ են։ Այս անցած տարի Հայաստանում ուրեմն դպրոց են գնացել, հիմա ես հարցը կտամ ձեզ, անցած տարի դպրոց են գնացել Հայաստանում մոտավորապես 37,000 առաջին դասարանցիներ, Ադրբեջանում 160,000 առաջին դասարանցիներ, մենք պատկերացնում ենք, չէ՞, նաև բանակի քանակության վրա այս ամենից թվերը ինչպես են ազդում, դրա համար եմ ասում, մենք օբյեկտիվ իրողություններից ելնելով, ինչպիսի իշխանություններ լինի Հայաստանում, Հայաստանը կարող է, հնարավորություն ունի Ադրբեջանին իսկապես չճանաչել նրա տարածքային ամբողջականությունը եւ չմտածել, այսինքն մտածել նրա մասին, որ եթե նա փորձի ոտնձգություն կատարել, Հայաստանն էլ ոտնձգություն կկատարի։ Ինչպես։ Այո, պատասխանը այո։ Նախ եկեք ձեր ասած թվերին ես անդրադառնամ։ Անցյալ տարի Հայաստանում եւ Արցախում միասին ծնվել է 38,000 երեխա, Ադրբեջանում ծնվել է 112,000 երեխա։ Դա պաշտոնական թվեր է։ Երկե 112-ը 38,000 եւ 38,000-ից այնպես ավելի մեծ է, բայց նույնիսկ 3 անգամ ավելի շատ չի։ Այդ ուղղակի է դիվը ֆիքսը։ Եվ իրականում Ադրբեջանի բնակչության կամ տնտեսության հարաբերակցությունը Հայաստանի բնակչության կամ տնտեսության հարաբերակցությունը այդքան սարսափելի չի, ինչքան կարող է թվալ։ Այդ մեկ։ Երկրորդը, եկեք մի հատ շատ պարզ օրինակի վրա տեսնենք, հա, իրականում ինչ է տեղի ունենում։
Եսօր Ռուսաստանի Դաշնությունը պատերազմական գործողությունները մղում Ուկրաինայի տարածքում։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի բնակչության հարաբերակցությունը, տնտեսության հարաբերակցությունը եւ այլն, ել ավելի անբարենպաստ է, քան ստեղ Հայաստանի եւ Ադրբեջանի բնակչության եւ տնտեսության հարաբերակցությունը։ Ռուսաստանի տնտեսությունը 10 անգամ մեծ է ուկրաինականից առնվազն։ Իսկ հիմա ուկրաինական տնտեսությունը ընդհանրապես լիովին խափանված է, բնակչությունը ավելի քան 3 անգամ մեծ է եղել։ Բայց տեսնենք, որ մարտի դաշտում երբ որ մի կողմը պաշտպանում է իր երկիր եւ մոտիվացված կռվում է, մեկ էլ պարզվում է, որ այդ գործոններից գալի մասը չեզոքանում է։ Մարտի արվեստում ընդհանրապես հայտնի 3 անգամի օրենքի գոյություն ունի, որը հատուկ պետք չի կրկնել, հարցակող կողմը առնվազն 3 անգամվի պետք է գերակայություն ունենա, դա հայտնի է։ Եվ պետք է հասկանաք հետեւյալը, մի բան է, երբ որ մարտական գործողությունները մղվում են, ասենք ջրականի տարածքում, հա, որի հետևը չկա խաղաղ բնակչություն, չկան քաղաքներ, որտեղ մեր զորքերի վերջում 60 կիլոմետր նահանջեցին անապատով, հա, մի բան է, երբ որ մարտական գործողությունները մոտենում են մեր քաղաքներին, Կապանին, Գորիսին, Վարդենիսին, Ջերմուկին, այլն, որտեղ մարտական մոտիվացիան ֆունդամենտալ փոխվում է, այդ դեպքում դիմադրության ուժգնությունը կտրուկ ավելանալու է, դա մեկ։ Երկրորդը, եթե մենք վերցնենք զուտ թվաբանական հանրագումար կատարենք, ապա կտեսնենք հետևյալը. մեր բանակը Հայաստանի Հանրապետությունը մոտավորապես 55-ից 60 հազար է իր թվակազմով, նաև կա Արցախի պաշտպանության բանակը, որը ավելի քան 10 հազար հիմա թվակազմ ունի, Ադրբեջանի բանակը մոտավորապես 100 հազար է։ Այնտեղ կան նաև այլ զինված ուժեր, որոնք միասին վերսազգուց է դեկա հասցնեն 120 հազարի, բայց հարաբերակցությունը նույնիսկ 1-ին 2-ից չի։ Հա, դա էլ եկեք ֆիքսենք։ Եկեք ռազմական բյուջեների հարաբերակցությունը նայենք։ Ադրբեջանի ռազմական բյուջեները 27 միլիարդ դոլար է, Հայաստանի Հանրապետությունը 700 միլիոն դոլար է։ Այդ հարաբերակցությունը այդքան լավը չի, բայց մենք տեսնում ենք բազմաթիվ միջոցներ, ինչպես կարելի է Հայաստանում ռազմական բյուջեն հասցնել միլիարդ դոլարի։ Հիմա տեսեք, հենց մենք Հայաստանում ռազմական բյուջեն հասցնենք միլիարդ դոլարի, այդ 3-ին 1 հարաբերակցությունը էլի նորմալ ձևով պահպանվում է, եւ առնվազն պաշտպանական կարողություն, իսկ մեր խնդիրը պաշտպանվելն է, չէ՞։ Առնվազն պաշտպանական կարողություն մենք բավարար քանակությամբ կարող ենք ստեղծել, որպեսզի Ադրբեջանը չհավակնի իր, այսպես ասած, սպառնալիքները, իր ռետորաբանությունը եւ հոխորտանքը վերածել իրականության։ Հիմա այստեղ շատ կարեւոր է, եւ դրա մասին մենք քիչ ենք խոսում, բայց դրա այդ ասպեկտին էլ կուզենայի հանդիպել։ Շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք բարնապաստ միջազգային իրավիճակ մեր շուրջը։ Շատ կարևոր է, որովհետև 44-րդ պատերազմում ի վերջո Ադրբեջանը օգտվեց ոչ միայն նրանից, որ ինքն էր ուժեր քանստեղ Հայաստանը, ռազմական գործողություններում վճռական դեր կատարեց, Թուրքիայի աջակցությունը։ Այո, եւ դա պահպանվում է հիմա։ Այդտեղ եկեք հիմա դրան առնդրանանք։ Թուրքիայի աջակցությունը բազմաշերտ էր, սկսած ենթադրենք արմենիական հետախուզությունից, որ Ադրբեջանը ինքնույն բնական ինչեւ վարսկանների մատակարարում։ Ինչեւ վարսկաններ, եւ բայց իմիջած այդ բանի մեջ, այդ շերտերի մեջ, կարևորագույն շերտը հետեւյալն էր, որ Թուրքիայի գեներալիցետը անմիջականորեն ղեկավարել է Ադրբեջանի գլխավոր շտաբը եւ օգտագործել է հուսահատական դաշինքի ռազմական կառավարման տեխնոլոգիան, որը շատ կարևոր է։ Եվ որ մենք չունենք մեր կողմում, դա շատ կարևոր է, եւ մենք չպետք է դա թերագնահատենք։ Այդ իմաստով իհարկե որպեսի մենք կարողանանք Ադրբեջանի հետ դիմակայության մեջ առնվազն այս պահի ստատուս կոն պահենք, մեզ կարևոր է, որ Թուրքիան այլևս այդպիսի ակնհայտ ձևով չմիջամտի։ Եվ ով է կանգնեցնել Թուրքիային։ Թուրքիան պետք է մենք ինքներս կանգնեցնենք, Թուրքիայի հետ անմիջական երկխոսության միջոցով, որովհետև ի վերջո փաստ չի, որ Թուրքիան շահագրգռված է Հայաստանի վերջնական ոչնչացմամբ։ Շատ լավ եք ասում, Փաշինյանի կառավարությունը Թուրքիայի հետ սկսել է անմիջական երկխոսություն։ Այս ընդդիմությունը, որ հիմա իրականացնում է, բողոքի ակցիաներ, աննազանության ակցիաներ, որոնց ինչ որ առումով նաև ձեր, այսպես, նախաձեռնող խումբն է միացել տարբեր միջոցառումներին, իրենք դեմ են դրան։ Ես մինչև հիմա չեմ լսել եւ որևէ ընդդիմադիր գործչից, եթե չվերցնենք լուսանցքային մարգինալ մարդկանց, որ մենք պետք է Թուրքիայի հետ երկխոսություն չվարենք ընդհանրապես։ Չենք ասում են գաղափարը ճիշտ է, բայց այս ձևով ոչ։ Տեսեք ինչ գիտեմ ինձ ձևի մասին խոսքը։ Տեսեք ձևը, ձևը ես ձեզ ասում։ Կոնկրետ ես չխոսամ ամբողջ ընդդիմության հետ մասինը, բայց ես ինքս կոնկրետ ասեմ, ինչու՞ իմ համաձայնությունը վարվող կուրսի հետ։ Եվ ինչն է, որ ես կփոխեի, եթե ես ինքս հայ-թուրքականի նկատի ունենայի։ Հայ-թուրքականի մասով։ Տեսեք, Թուրքիան ունի շատ կոնկրետ շահեր։ Թուրքիան ունի շատ կոնկրետ շահեր այս տարածաշրջանում, դրանք եւ աշխարհակահաղակական են եւ տնտեսական են։ Որպեսի այդ շահերը բավարարվեն, ի վերջո այս տարածաշրջանում պետք է տեղ ունենա ստատուս-կվոյի շատ էական փոփոխություն,
շատ էական փոփոխություն։ Եվ Թուրքիան դա շատ լավ հասկանում է, եւ Թուրքիան նաեւ հասկանում է, որ այդ փոփոխության բանալին գտնվում է Արցախում եւ Հայաստանում։ Այդ փոփոխության բանալին այս տարածաշրջանում ռուսական զինված ուժերի ներկայությունը։ Եվ Թուրքիան հասկանում է, որ քանի մենք աջակցում ենք այս տարածաշրջանում ռուսական զինված ուժերի ներկայությանը, իր աշխարհակական եւ տնտեսական նպատակները հնարավոր չի իրականացնել։ Այդ պայմաններում շատ կարեւոր է ինչ որ իմաստով բանակցային տրամաբանությունը փոխել։ Ինչպես։ Եթե մենք ցույց ենք տալիս շահը, ասեն, եթե մենք ցույց ենք տալիս շահը գրգռվածություն, շահը գրգռվածություն անդատ, ասում ենք, գիտեք ինչ, լավ դե փարուխն էլ վերցեցիք, ոչինչ, կարևորը մենք ձեր հետ բարի չենք։ Լավ դե Սևլիջը գravel եք, մենք ու 30% համար կռիվ չենք տալու եւ այլն։ Այդ տրամաբանությամբ մենք անդ աստիճանաբար ներքաշվում ենք այն ճահճի մեջ, թուրք-ադրբեջանական ստեղծած ճահճի մեջ, որում մեզ ասել են, դե քանի որ դուք մեզանից շահ եք տեսնում, մենք ըստ էության ձեզ ինչ ասես կարող ենք պարտադրել։ Ինչ որ մի պայ պետք է կանգնել, ասել գիտես ինչ, դուք էլ ձեր շահն եք։ Դուք էլ ձեր շահն եք։ Մենք պատրաստ ենք ամեն գնով այդ շահի մեջ տեղավորվելու։ Եթե դուք ինքներդ ըստեղ շահ ունեք, ընդհակառակը դուք մեր շահերը հաշվի առեք։ Դուք մեր շահերը հաշվի առեք։ Ուզում եք ըստեղ նավթամուղներ ունենաք, որոնք անվտանգ լինեն։ Ուրեմն պետք է Արցախի կարգավիճակի հարցը լուծեք մեր հետ խելամիտ փոխհամաձայնեցված ճանապարհով, որտեղ մենք դեմ չենք ի վերջո, որ դուք ստեղով նավթամուղներ ունենաք, նավթան եք Եվրոպա կամ գազ տան եք Եվրոպա։ Դա դրան ով որ դեմ է, մեզանից դուրս է, մենք չենք այդ դեմը։ Բայց եկեք այդ դեպքում դուք մեզ շահերը հաշվի առեք։ Բայց հասկանում եք, չէ՞, Թուրքիայի մեծությունը, շահերի, ուրեմն շահերի մեծությունը, շահերի ընդլայն, ուրեմն աշխարհակահաղականությունը, այսպես ասած, եւ Հայաստանի, այսինքն Հայաստանի համար ակնհայտորեն ավելի շահեկան է Թուրքիայի հետ ունենալ հարաբերություններ, քան Թուրքիայի համար, ինչպես պատմությունն է ցույց տվել։ 3 թե 4 անգամ Հայաստանի կառավարություններն են նախաձեռնել նման գործընթաց, ոչ թե Թուրքիայի կառավարություններ։ Թուրքիան է փակել սահմանը, ոչ թե մենք ենք փակել սահմանը։ Այսինքն նա կարևորության տեսանկյունից Հայաստանը շատ շատ ցածր է իր կարևորությամբ Թուրքիայի աչքերում։ Ես այդ ձեր վերջի պնդմանը համաձայն չեմ, նորից ուզում եմ կրկնեմ հետևյալ միտքս։ Դրա շուրջը մենք շատ երկար կարող ենք բանավիճել, բայց միտքս հետևյալն է. Հայաստանը եւ Արցախը դրանք Անդրկովկասի բանալին են, իսկ Անդրկովկասը ի վերջո նաև կենտրոնական ասիական տարածաշրջանի բանալին է։ Այդ ամբողջ տարածաշրջանը բացառությամբ մեզանից եւ վերացիներից բնակեցված է թուրքալեզու ժողովուրդներով։ Թուրքիայի շահը չափազանց մեծ արտեղ, եւ այդ շահի ճանապարհին գտնվում է այսօր Հայաստանը։ Հայաստանը դա պետք է լավ գիտակցի։ Ըստ էության այս ամբողջ ընթացքում տրամաբանությունը հետեւյալը, քանի որ դուք սեպեք, մենք այդ սեպը պետք է ոչնչացնենք Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կողմից, ի վերջո նաեւ Արցախյան պատերազմը դրա համար էր մղվում։ Իսկ մենք պետք է հասկանանք հետեւյալը, մենք կարող ենք ասել, գիտեք ինչ, մենք ի վերջո կարող ենք ձեր համար սեպել չլինել ձեր տնտեսական շահերի տեսանկյունից, բայց դուք այդ դեպքում պետք է մեր լեգիտիմ շահերը հաշվի առնեք։ Մեր լեգիտիմ շահը մեր հայրենիքում ազատ եւ ինքնիշխան ապրելն է։ Եթե դուք հավակնում եք մեզ զրկել այդ իրավունքից, այդ դեպքում մենք շարունակելու ենք սեպ մնալ։ Եվ շարունակելու ենք մինչև վերջի մարտը, մինչև վերջի Կաթիլարնը ձեր դեմ պայքարել։ Եկեք իրար հետ գտնենք այնպիսի փոխհամաձայնություն, այնպիսի նոր ստատուս կո, որ մենք ձեր շահերն ենք հաշվի առնում, դուք մեր շահերն եք հաշվի առնում, ոչ թե մենք տրվում ենք ձեր շահերին։ Եվ ես ձեզ ասեմ, նաև Հայաստանի ցանկացած կառավարություն դա է փորձել անել։ Բոլորովին էլ այդպես չի, ես չեմ կարծում, որ այս կառավարությունը դա է փորձում անել, որովհետև Սերժ Սարգսյանի կառավարությունը, Սերժ Սարգսյանի կառավարությունը ավելի մոտ է դրանին կարծիքով։ Համենայն դեպս, բայց տեսեք, ըտեղել կա նյուանս։ Տեսեք ինչ տեղի ունեցավ այն ժամանակ։ Եվ դա գուցե նաև բացատրում է, թե ինչու ենք մենք հիմա բարդ վիճակներում, հա, հայտնվել։ Սերժ Սարգսյանի կառավարությունը նախաձեռնեց Թուրքիայի հետ հաշտեցման գործընթաց, հայտնի ֆուտբոլային դիվանագիտությունը։ Այդ հաշտեցման գործընթացը մոտ էր, բավական մոտ էր իսկապես ինչ որ մի հանգրվանի, որը հնարավորություն կտար առնվազն օրինակ Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունները վերականգնել, ենթադրենք սահմանը բացել եւ այլն։ Եվ ես կարծում եմ հիմա հետադարձ, այդ ժամանակ ես ինքս ընդդիմանում էի դրան։ Եվ Սերժ Սարգսյանի հետ մի անգամ խոսակցություն եմ ունեցել, որում է գաղափարին ես ընդդիմանում եմ, բայց հիմա ես հասկանում եմ, որ եթե մենք կարողանայինք թուրքական շահը եւ ադրբեջանական շահը ստացվեց իրարից հեռացնենք, դա մեր համար ֆունդամենտալ բարենպաստ այն ժամանակ ստացվեց, երբ որ մենք ունենք բավական լավ դիրքեր։ Հիմա ինչու պետք է ստացվի, երբ որ մեր դիրքերը էականորեն թուլացած են։ Տեսեք, ճիշտ հարց եք տալիս եւ իսկապես լավ կլիներ, որ մենք կարողանայինք այն ժամանակ գայինք դրան եւ կարողանայինք այն ժամանակ այդ խնդիրը լուծենք, բայց պատասխանը ինչ որ իմաստով նաեւ ձեր հարցի մեջ է։ Մենք այն ժամանակ ունեինք լավ դիրքեր, բայց այդ լավ դիրքերը նաեւ խոցել էին, որովհետեւ նույն Թուրքիան այդ ժամանակ ասում էր հետեւյալը.
մենք ձեր հետ չենք կարող գնալ հաշտության, մինչև դուք Ադրբեջանին չեք վերադարձել, օրինակ, այդ 5 շրջանը։ Բայց հիմա 5 շրջանը Ադրբեջանինն է։ Ոչ միայն 5 շրջանը Ադրբեջան վերադարձել է, հա, մենք ի վերջո հասկանում ենք, որ հիմա մեր հասարակության մեջ չկա հատուկ ռևանշիստական պահանջ այդ 5 շրջանը հետ վերագրավել, չէ՞։ Դա նշանակում է, որ առնվազն Թուրքիայի հետ հարաբերություններում մի խնդիր դուրս է եկել։ Մի խնդիր դուրս է եկել։ Եվ մեզ դրանից պետք է օգտվել։ Հիմա դա տեղի է ունեցել։ Օգտվում են։ Գծկսել են բանակցությունները։ Նույնիսկ մենք դեմ չենք բանակցություններին։ Նորից եմ կրկնում։ Ես Թուրքիայի հետ բանակցություններին դեմ չեմ, ավելին, ես կարծում եմ, որ մենք այդ բանակցությունները խելամիտ կերպով պետք է վարենք, որպեսզի կարողանանք ի վերջո թուրքական շահը նորից բաժանենք ադրբեջանական շահից։ Բայց վերադառնանք ձեր նախորդ մտքին։ Եթե Թուրքիան աջակցում է Ադրբեջանին Հայաստանի դեմ նոր ագրեսիային, դա պետք է աշխատի հենց թուրքական շահի դեմ։ Այսինքն Թուրքիան պետք է հասկանա այդ դեպքում, այս տարածաշրջանում չի լինելու խաղաղություն եւ ինքը չի կարողանալու իր տնտեսական եւ աշխարհական շահերը առաջ մղել։ Պետք է հասկանա ուղղակի որքան կարեւոր են այդ տնտեսական եւ աշխարհական շահերը։ Պարոն Չալաբյան, դուք ասացիք Թուրքիայի հետ բանակցություններին դեմ չեք, թեկուզ հարթակից կամ ուրեմն անդիմության հարավակների ժամանակ շատ են լսվում հակաթուրքական լոզունգներ, այսպես ասած, հա, առանց Թուրքի Հայաստան։ Սա ձեզ համար հասկանալի է, ինչ լոզունգ է սա։ Տեսեք, ես ինքս այդ լոզունգը երբևիցե չեմ կրկնում։ Ես չեմ կրկնում, հա։ Եվ ես կարծում եմ, որ մենք մեր ռետորաբանության մեջ, չպետք է ընդհանրապես ասած այդ չափից դուրս սուր անտոգոնիզացիա անենք հենց թուրքերի դեմ։ Որովհետև ի վերջո մենք պետք է հասկանանք, որ ամբողջ դրամաբանությունը, որը process-ների, որը հիմա տեղի ունենում, վաղ թե ուշ ի վերջո պետք է մեր շահերից է նաև ելնում, որպեսզի դա հանգեցնի հաշտեսման Թուրքիայի հետ։ Սակայն եթե կրկնեմ միտքս, եթե այդ հաշտեցումը տեղի ունենալու մեր ինքնաշխանության հաշվին, տեղի ունենալու մեր լեգիտիմ իրավունքների հաշվին եւ մեր սեփական հայրենիքում ազատ ապրելու հաշվին, այսինքն եթե դա տեղի ունենալու որպես Թուրքիայի կողմից պարտադրանք, ապա այդ դեպքում Թուրքը խորհրդանիշ է դառնում մեր ազատության կորստի, հասկանում եք, մեր ազատության, մեր ինքնության կորստի, եւ այդ դեպքում առանց Թուրքի Հայաստանը ոչ թե խոսքը վերաբերվում է Թուրքին որպես մարդ, որպես ազգ, խոսքը վերաբերվում է առանց պարտադրանքի, առանց ինքնիշխանության եւ ազատության կորստի ինքնիշխան եւ ազատ Հայաստանի։ Դա փոխաբերականություն է, դրան ես կվերաբերվեմ այդ դեպքում որպես այդ փոխաբերականություն։ Պարոն Շալաբյան, դուք հստակ նաև դրեցիք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, երբ նախաձեռնող խմբով հանդես եկաք, դրեցիք քաղաքական պահանջ Նիկոլ Փաշինյանի հեռացման վերաբերյալ, հա։ Մի փոքր ուզում եմ այսպես ձեր ստատուս և կարգավիճակը հասկանալ։ Մի կողմից դուք արտահայտ ընտրություններից հետո ասում եք, որ քաղաքականությամբ չեք զբաղվում, բուն, հանրային գործի չեք, բայց քաղաքական պահանջ եք դնում եւ քաղաքական գործընթացների եք մասնակցում։ Այս բաժանարար գիծը ձեզ համար պարզ է։ Բաժանարար գիծը իմ համար պարզ է եւ հետեւյալ կերպով։ Նախ ես ինքս որևէ կերպ չեմ հավակնում հետագա կառավարություններին որևէ կերպ մասնակցել եւ քաղաքական դերակատարություն։ Եվ ձեր անունը պատտվում է որպես ապագա պաշտպանության նախարար տարբեր հարթակներում։ Պատտվում է, բայց դա չի նշանակում, որ ես այդ հավակնություն ունեմ։ Դա գուցե պայմանավորված է նրան իմ գործունեությամբ, որը այս ամբողջ ընթացքում տեղի ունեցել պաշտպանական ոլորտում եւ այն կոմպետենցիաները, որը ոչ միայն ես, այլև նաեւ մեր հիմնադրամը ըստեղության մարմնավորումը, բայց դա չի նշանակում, որ ես այդպեսի հավակնություն ունեմ։ Դա մեկ։ Երկրորդը, ես կուզենայի, որ մենք հասկանանք, Նիկոլ Փաշինյանի հերաժարականը դա զուտ քաղաքական պահանջ չի։ Կա ընդհանուր բավական լայն սպեկտրի մոտ գիտակցություն, որ Նիկոլ Փաշինյանի գործունեությունը որպես այդպեսին նախ օրենքից դուրս է արդեն վաղուց։ Այսինքն նա գերազանցել եւ չարաշահել է իր պաշտոնական իրավասությունները, դուրս է եկել այդ շրջանակից, այդ մեկ։ Եվ երկրորդը, այդ կարգի կամայական միահեծան կառավարումը, որը իրականացնում է Նիկոլ Փաշինյանը, նա խարխլում է մեր պետականության հիմքերը։ Այդ իմաստով խոսքը չի գնում զուտ Փաշինյանի քաղաքական հերացման մասին, խոսքը գնում է նրա մասին, որ մենք մեր երկրում ի վերջո վերականգնենք օրենքի իշխանությունը եւ ունենանք մի համակարգ, որում օրինակ իշխանության տարբեր մարմինների միջև գործում են հակակշիռներ։ Այսօր չի գործում հակակշիռ։ Դուք հասկանում եք, չէ՞, ինչ իրավիճակում ենք մենք, երբ որ մի անձի պարտադրանք կա ամբողջ իրավապահ համակարգի նկատմամբ, դատավորների նկատմամբ ամենագրեիկ ձևով իրականացման պարտադրանք, ասենք եղած բարձրագույն դատական խորհրդի նախագահի նկատմամբ քրեական գործը հարուցվում, ըստ իս մտածածին։ Նրա փոխարեն ըստ էության խցկվում է այնտեղ մեկ այլ պաշտոնյա, որը նույնիսկ իրավունք չուներ այնտեղ նշանակվելու, նշանակում է ժամանակավոր պաշտոնակատար եւ սկսում է դատավորների ձեռքերը ոլորել։
գիտեք այդ պրոցեսի մասին։ Դա հասկանում եք, դա ապօրինի պրոցես է, եւ Փաշնյանի կողմից բազմաթիվ այդպիսի ապօրինի պրոցեսներ իրականացվում։ Բանակը գլխատված է։ Մարդը բոլորը անընդհատ խոսում են նրա մասին, որ մեր գլխավոր շտաբը 2 ամսից ավելի ղեկավար չունի, շտաբի պետ չունի։ Եվ դա այդպես էլ շարունակվում է։ Ռազմաարդյունաբերական պետական կոմիտեն գլխատված է արդեն 2 տարի է համարյա։ Ղեկավար չունի, ոչ մի չի նշանակում, այսինքն մեր պրոֆեսիոնալ մեջ դեր ունենում պետականության հիմքերի էրոզիա եւ խարխլում։ Փաշինյանը զուտ քաղաքական չի, միջոց եթե դուք լսել եք իմ ելույթը, ես ասել եմ հետեւելը. այդ պրոցեսը պետք է տեղի ունենա ազգային ժողովում, նոր կոալիցիա ձևավորելու միջոցով։ Ես ենթադրում եմ, որ այսօրվա քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամների մի մասը, եթե ի վերջո գա այն դիտակցության, որ մենք ունենք, որ Փաշինյանը քանդում է սեփական պետությունը, նա պարզապես կանջատվի այդ ֆրակցիայից։ Կձևավորի առանձին հավաստություն չեն կարող հայտնել։ 2 ամիս հետո կարող։ Հա, 1 տարին պետք է լրան հանրությունը։ 2 ամիս։ Այս պահին չեն կարող։ Այս պահին չեն կարող։ Դուք ասում եք, կա բավական մեծ պահանջ Նիկոլ Փաշինյանի հերացման, հանրային պահանջ Նիկոլ Փաշինյանի հերացման, այսպես ուված Նիկոլ Փաշինյանի հերացման, հա, նման պահանջ կա։ Բայց ինչի՞ մենք չենք տեսնում այդ հանրությանը, այդ լայն հանրության շրջանակներին փողոցներում։ Պետք է նաև տարբերակել ակտիվ եւ պասիվ պահանջը, հա։ Պահանջ կա, եւ սոցիոլոգիական բազմաթիվ հարցումներ ցույց են տալիս, որ Փաշինյանի կառավարությունը կորցրել է հանրության մեծամասնության վստահությունը։ Այո, դա փաստ է։ Բայց այս ընդդիմությանն էլ չի վստահում այդ իրավունքը։ Միգուցե դա այլ հարց է։ Դուք ձեր հարցը տվեցիք Փաշինյանի մասին, հա։ Այո, այս ընդդիմությունը, որը գործող խորհրդանական ընդդիմությունն է, նրա ռեյտինգը ավելի բարձր չի, քան ստե Փաշինյանի ռեյտինգը, որը ինչ նշանակում, որ մենք ըստ էության ունենք խորը վստահության ճգնաժամ երկրում։ Այսինքն գործող քաղաքական ուժերը, որոնք ընտրվել են 2020 թվականի հունիսի 20-ի ընտրություններով եւ ըստ էության ներկայացնում են քաղաքական սպեկտրը, միջոց ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ այդ 3 ուժերը միասին, 3 ուժերը միասին հավաքել են մոտավորապես 80%-ը։ Եվս 20% ձայների մեր մոտ գործող անդրական համակարգի պատճառով փոշիացվել է։ Այդ պետք է դա էլ հիշենք, հա։ Դրանք բոնուսներով ստացել են այդ ձայները խորտանական։ Այո, այսինքն իրենք հավաքել են 80%-ը, բայց ստացել են խորտանական տեղերի 100%-ը։ Մնացած 20%-ը փոշիացել է մանր կուսակցությունների մեջ։ Բայց հիմա տեսեք, մենք ունենք այդ 3 ուժերի հետ կապված վստահության ճգնաժամ, որովհետև մեր տարբեր տեսակ սոցիոլոգիական հարցումների տվյալներով բնակչության 35%-ն է մոտավորապես, որ այդ 3 ուժերին միասին վերցած վստահումը։ Մոտավորապես 35%։ Հիմա կարող ասեմ, չեն վստահում եւ իշխանությանը, այսինքն քիչ են վստահում եւ իշխանությանը եւ ընդդիմությանը։ Որը ինչ է նշանակում։ Այդտեղից երկու հետևություն կարելի անել։ Հետևություն 1. այս վստահության ճգնաժամը, եթե շարունակվի, նա կբերի մեր պետականության կորստի ի վերջո, որովհետեւ դա նշանակում է, որ բնակչությունը ոչ միայն կոնկրետ քաղաքական ուժերին չի վստահում, նա չի վստահում քաղաքական համակարգին առհասարակ։ Առհասարակ։ Նա չի վստահում նրան, որ քաղաքական համակարգը Հայաստանում գործող ընդունակա ծնել այնպիսի ուժեր, այնպիսի կառույցներ, որոնք կարող են որակյալ կառավարել։ Վերադառնում ենք մինչ 2018 թվականի շրջանը, երբ որ կար թույլ իշխանություն եւ թույլ հնդիմություն։ Վստահության տեսանկյունից։ Չէ, ասի որ այդպես ասա, մի քիչ ուրիշ վիճակ է, ասա մի քիչ ուրիշ վիճակ է, որտեղ այն ժամանակ չկար պատերազմի պարտությունը, չկար ապացիա, չկար դեպրեսիա եւ այլն։ Չէ, զուտ քաղաքական իմաստով եմ ասում։ Մի քիչ այլ իրավիճակ է։ Հիմա մյուս տարբերակը, որը ավելի լավատեսական տարբերակն է, որին ես կուզենայի անկեղծորեն հավատալ եւ ոչ միայն անկեղծորեն հավատալ, այլ եւ նպաստել այդ տարբերակին։ Դա նրանում է, որ այնուամենայնիվ քաղաքական համակարգը կարողանա այս ընթացքում իրականացնել իր ներսից որոշակի նոր գեներացիա քաղաքական ուժերի, ստացվեն այնպիսի քաղաքական ուժեր, որոնք եւ իրենց գաղափարախոսությամբ եւ ծրագրով, բայց շատ ավելի կարեւոր է նաեւ անհատներով եւ թիմային աշխատանքով ընդունակ լինեն բնակչության գոնե ինչ որ մասի, որը այսօր այդ ապացայից տարապում է, վստահությունը նորից շահեն եւ մարդկանց վերադարձնեն ովքեր պետք է լինեն, տեսեք, ակնհայտորեն ընդդիմությունը մի փոքր փոխել է իր տակտիկան, այն, այսպես ասած, նախկին նախագահները այլևս առաջին շարքերում չեն, նրանք փորձում են գալ ուղղակի մարդկանց հետ տարալուծվել ընդհանուր, ուրեմն, հանրավաքի ժամանակ եւ չելնել բեմ են դուրս գալիս երկրորդ եւ երրորդ էշելոնի գործիչները, բայց դա էլ չի ստացվում, մարդիկ տեսնում են, որ ես ամեն ինչի հետևում կանգնած նախկին երկու նախագահները։ Դուք չեք ուզում մասնակցել քաղաքականությանը, չեք զբաղվում քաղաքականությամբ, թե պես ժամանակին ունեիք նաև քաղաքական կուսակցություն էիք։ Ուշտ ունեի, այլ անդամ։ Այո, անդամակցում եք ներողություն եմ խնդրում, անդամակցում եք կուսակցության, որից հետո դուրս եկաք։ Շատ-շատ քաղաքական մարդիկ կան, ընդհանրապես չեն ուզում լսել քաղաքականության զբաղվելու մասին, որտեղից պետք է ձևավորվի այդ քաղաքական ուժը։ Գիտեք, շատ ճիշտ հարց եք տալիս, դա մեր սիտուացիայի պարադոքսն է։ Երբ որ մարդիկ մի կողմից չեն ուզում զբաղվել քաղաքականությամբ, մի կողմից ուզում են երրորդ ուժ, բայց ուզում են մյուս կողմից, որ ինչ-որ մեկ իրանց փոխարեն քաղաքականությամբ զբաղվի։
Paradoxul e iravichaki. Nuisk asem shat kartvats khore martik, asenk hetnere yentadrenk diskussionere munenum, irank asmen menk uzumenk herru mnal khakakantsnits. Բայց կա հայտնի հայտնի ասացված, եթե դու չես բաղում քաղաքականությունը, քեզանով բոլոր դեպքերում զբաղումը։ Ուստի ես կարծում եմ, որ մարդկանց մոտ աստիճանաբար գալիս է այն գիտակցությունը, որ պետք է պատասխանատվություն վերցնել։ Պետք է պատասխանատվություն վերցնել, եթե մենք չենք ուզում կորցնել մեր երկիրը, մեր ինքնիշխանությունը, մեր պետականությունը, պետք է պատասխանատվություն վերցնել։ Ի դեպ ես ձեզ ասեմ, հետևաբար։ Բայց պարադոքսալ է դա լսել մի մարդուց, որը չի ուզում պատասխանատվություն վերցնել։ Ես ինձ վրա պատասխանատվություն վերցրել եմ, եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, քաղաքական պատասխանատվության մասին։ Ես ինձ վրա պատասխանատվություն վերցրել եմ, հիշեք, ես ինքս հեռացել եմ իմ մասնագիտական գործունեությունից եւ վերջին 1.5 տարվա ընթացքում պատերազմի ավարտից ի վեր կամ արտական գործունեության ավարտից ի վեր ես զբաղված եմ հանրային գործունեությամբ, որի հիմքում դրված է մեր երկրի զինված ուժերի արդիականացումը։ Դա որպես այդպիսին, ինքը շատ կարևոր հանրային ֆունկցիա է, շատ կարևոր հանրային ֆունկցիա։ Ինչև այդ էլ է զբաղվում, չէ՞։ Բանակի արդիականացման հարցերը։ Հա, բայց ես դրանով զբաղվում եմ ոչ թե իմ ժամանակի 100%-ով։ Ես զբաղվում եմ դրանով իմ ժամանակի 10%-ով, որովհետև հիմնական ժամանակս դա երկրից դուրս իմ մասնագիտական գործունեությունն է։ Հիմա դա ֆունդամենտալ այլ բան է։ Իմ ամբողջ ժամանակը գնում է հենց դրա վրա, բանակի արդիականացման հասկացիների վրա, եւ դա եւս վստահեցնում եմ ձեզ, անհրաժեշտ գործունեություն է, որովհետև դուք հարցրեցիք, չէ՞, մեր բանակի կարողությունների մասին, մեր պաշտպանական։ Ես համարում եմ, որ հիմա ես այդ ոլորտում պետք է իրականացնեմ այն մեծ ծրագրերը, որ մենք ունենք, եւ դա բացարձակ նույն կարգի անհրաժեշտությունն է մեր ինքնիշխանության պահպանման համար։ Շատ լավ բան եք ասում, մարդկանց մի ստվար մասը, դրա մասին է խոսում, որոնք որ չեն միանում ընդդիմության հանրահավաքներին, գուցե չեն էլ վստահում Նիկոլ Փաշինյանին, հա, երբ որ ասում ենք, բայ ընդդիմությունը ասում է պետք է փրկենք Արցախը եւ այլ, ասում են Արցախը Երևանի փողոցներում չեն փրկում։ Եթե ուզում եք փրկել Արցախը, զենքը ձեռքերդ վերցրեք, գնացեք կամ ձեր երեխաներին ուղարկեք Արցախ, որ հիմա մենք նորակոչիկներ չենք ուղարկում իհարկե, բայց ասում են ուղարկեք Արցախ, այնտեղ, այսպես ասած, որպես կոնտրակտնիկ, հա, կարողանան իր ծառայությունը իրականացնել, կամ ձեր զենքը ձեր ձեռքերը վերցրեք եւ գնացեք Արցախի սահմաններին ծառայեք։ Դուք ծառայում եք ինչ-որ մի ձև, հա, ասում եք բանակի արդիականացման եք նպաստում, մյուսների մոտ մարդիկ դա չեն տեսնում եւ այսպիսի հակառակ մեսիջեն ուղում ընդդիմության, ինչպես եք վերաբերվում այդ մեսիջին։ Այդ բանի մեջ, խոսույթի մեջ կա ինչ որ իմաստով միամտություն, որ կարող ես ավտոմատը վերցնես, գնաս Արցախ ու Արցախը պաշտպանես։ Արցախը այլևս ավտոմատով չի պաշտպանվելու։ Հա պետք է հասկանալ, որ Արցախի պաշտպանությունը ինքնին շատ բարդ խնդիր է, շատ բարդ խնդիր է։ Հիմա նրանից հետո, երբ որ Արցախը դարձել է անկլավ, այդ խնդրի մի քանի բաղադրիչներ ընդհանրապես ասեմ եւ գուցե դրանով մենք ավարտենք, հա։ Մի բաղադրիչը ընդհանուր անվտանգային միջավայրնա, որում գործում Արցախը, որովհետև ինչքան էլ որ գնաց այնտեղ ավտոմատով կրվելու, եթե չլինի որոշակի դաշնակցային մի միջավայր, որը օժանդակում է Արցախի զինված ուժերին, Արցախի զինված ուժերը առանձին վերսած չեն կարող Արցախը պաշտպանել։ Այդ մեկ։ Այդ դաշնակցային միջավայրը դա եւ Հայաստանի Հանրապետությունն է, եւ Ռուսաստանի Դաշնությունն է, ենթադրաբար նաեւ Իրանը կարող է լինել այդ դաշնակցային։ Դա առաջի խնդիրն է, որ դու պետք է լուծես, այսինքն Արցախը եթե նույնիսկ կրվում է, կողքից Իրան, հարևան մյուս պետությունները պետք է աջակցեն, դա մեկ։ Երկրորդը, Արցախի բանակի կազմակերպումն է, ինչպես է գործում բանակը, ում է ենթարկվում, ինչ կառուցվածքային ստորաբաժանումներ ունի եւ այլն։ Դուք պետք է հիշեք, որ մինչեւ նախորդ պատերազմը մենք այնտեղ մի տրամաբանություն ունենք, կար պաշտպանության բանակ, ուներ 9 պաշտպանական շրջան, ամեն պաշտպանական շրջանը մի բրիգադ էր պաշտպանում եւ այլն, հա։ Եվ այնտեղ, այո, Հայաստանի զորակոչկություն ուներ, կամավոր զորակոչություն, բայց գոյություն ուներ, հա։ Հիմա, այստեղ հիմա ուրիշ իրավիճակ է։ Հիմա զորակոչիկները այնտեղ չեն գնում, մեր առաջնագիծը էապես փոխվել է, համարյա նախկին առաջնագծից բան չի մնացել։ Ուրիշ առաջնագիծը պայմանագրայիններ են գնում։ Պայմանագրային են, հիմա Հայաստանից միջոց կան, այնտեղ պայմանագրային ծառայողներ, դա կարևոր փաստավոր ես ուզում եմ նշեմ, իսկապես այն մարդիկ, որոնք ցանկություն են Արցախը պաշտպանել, նա դրա հնարավորություն ունեն, ոմանք էլ այդ հնարավորությունից օգտվում են։ Բայց դա միայն ավտոմատով չի։ Մյուս խնդիրը, եւ մենք առաջին հերթին այդ խնդրով ենք զբաղված, դա սպառազինության եւ պաշտպանական համակարգի արդիականացումը։ Դրա մասին կարելի է առանձին զրույց ունենալ ձեր հետ, բայց դա ֆունդամենտալ խնդիր է, որպեսզի մեր զինվորը այսուհետև երբեք թնդանոթի միջ չդառնա, որպեսզի ինքը ունենա այնպիսի սպառազինություն եւ այնպիսի պաշտպանական ենթակառուցված, որը իրան հնարավորություն է տալիս արդյունավետ դիմակայել գերակա թվականակով թշնամուն։ Մեր խնդիրը դա, եւ մենք այդ խնդիրն ենք հիմա լուծում, եւ նորից ուզում եմ կրկնեմ, այդ խնդիրը պակաս կարեւոր չի։ Կաստրոնակ իշխանապողությունը Հայաստանում, դրանք բոլորը զուգահեռ կարեւոր խնդիրներ, ես իմ դերը դրանում եմ տեսնում, բայց դրանով հանդերձ հավելեմ, որ եթե ես տեսնեմ, որ Հայաստանում
ձևավորվում են նոր ինստիտուցիոնալ քաղաքական ուժեր, ոչ թե անձ, որը քուսակցությունա բացում ճակերտներով, այլ ձևավորվում են ինստիտուցիոնալ քաղաքական ուժեր, ես իմ բոլոր կարողություններով դրանք աջակցեմ եւ հիմա էլ փորձում եմ դրան աջակցել։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Սիվիլենտի թաղարում ես զրուցեցի Ավետիք Չալաբյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։